Մի ցուրտ խոսք իրենից չեմ լսել։ Զաբել տատիկը ամուսնուն 2 տարի առաջ կորցրեց։ Միասին էին 70 տարի։ Տատիկի ամեն ինչն էր։ Անտարի մեջ կորած գյուղում հիմա մենակ է մնացել։ Հրաժարվում է միանալ 3 երեխաներին, 13 թոռներին ու 30 ծոռներին։ Դե ասում են երկշտրներից կաց, մինի Երևան այ ասում, Մարտակերտի խոխը տսեն ասում, ասում կյամ ծրկան ծերտ են թե մեշահանը, բա դել կյալի լևատուք եկակլի։ Ծնվել, մեծացել ու ծերանում է Մարտակերտի շրջանի Վարնգաթաղ գյուղում, այստեղ ընդամենը 24 ընտանիքի ապրում, 88 մարդ, Վարնգաթաղը պատերազմը քայքայեց։ Ես գյուղը շատ լավ գյուղալի եմ։ Իսկ քաղաքս էս չի իլել, մին հերուր ընտանիքն էլել, երիտասարդներ շատ են եղել, ամեն ինչով, բայց 92 թվին արդեն սաղշաղ եկան։ Ապրիլյան պատերազմն էլ երկրորդ անգամ փորձարկեց Վարնգաթաղի բնակիչների համառությունը։ Փոքրիկ այս գյուղում 30 արկ պայթեց, արկերը լռեցին, բնակիչները վերադարձան։ Գյուղի տարեգրությունը, անցուդարձը Զաբել տատիկի հուշատետրում է, խնամքով գրում է, մեկ-մեկ աղջկական զգացմունքայնությամբ պատրում է էջերը։ Գնավարի ես մեռնում ճակ կարթեք, երեցս, բկզոն եմ ջրե, նան եմ ջրե, լեմն եմ ջրե, վատն եմ ջրե։ Վարնգաթաղի հետ պատերազմյան օրագրում խմելու ջուրը առանձին էջ է, այն ինչ տատիկը գրում պատրում է, հարևանները անգիր գիտեն։ 12 թվի մայիսին եկել են, 12 թվի հուլիսին վերջացրել են։ Եվ միջև հիմա էլ ոնց որ պետքան ընդել գալիս է գյուղը։ Հայաստան հիմնադրամն է գյուղ ջուր հասցրել Մարտակերտի 3 մանկուկ ջրամատակարարման համակարգից։ Կառուցվել է ներքին ցանց։ 70-ամյա Բորիկ Բեջանյանն ասում է, ինչ ծնվել եմ, ջուր չեմ տեսել։ Եթե չկա ջուր, ուրեմն չկա դեկյանք, ջուր ամենից քաղցր բանն է։ Այն ժամանակ վարձի չէինք կարը մեզ կա բոստանայի անենք էլ։ Հիմա եսա կարտոշկ են ցանած, եսա լոբի ենք ցանելու, պամիդոր ենք ցանելու, պատերժան ենք ցանելու, բիբար ենք ցանելու, և ամեն ինչ, ինչ ցանկանում ենք, ցանում ենք։ Նախկինում անձրևի հույսով միայն կարտոֆիլ էին ցանում, ջուր չլիներ, գյուղը քոչելու էր, ասում է Վարնգաթաղցին։ Հպարտանում, փոքրիկ գյուղում հիմա 21 երեխա է մեծանում, հարսն էլ շուտով դեմոգրաֆիական փոփոխություններին զարկ կտա, մանվելիկին, քույր կամ եղբայր։ Լավ զոթորոթող լավ ջրի, սիստեղը, սիստեղը, զգոլն էլ ջրի, եդի, շատ գողում ես, հիմնադրամի ես ջուրու քաշելը մեզ համար մի մեծ կյանքա։ Որ ապահող են սաղել, ինչքան տնտես չում կա, հալանեց մարդիկ կամ որ սրտից ասել են գալու են, բայց չեն եկել, էլի քաշել են։ Լոբի են անում, տեստին են անում, կանաշ լոբի, մի շկավտան մնցախում ախրեմին դեր դրմենի են անում։ Հարևանների հաջողությանը Զաբել տատիկը կողքից է հետևում, ինքը միայն տնամերձն է մշակում, այն էլ մեծ դժվարությամբ, 91-ն անց է։ Ենա պարն է գյոնը մրած պամեջորի, տեղտեղի, դի մի քանի արխլոբին դղը մրեր, էսա խիարն էլ կովարեմ, կիճած կոտես։ Գյուղին ոչինչ պետք չէ խաղաղությունից բացի, Վարնգաթաղը սահմանից մի քանի կիլոմետրի վրա է, Զաբել տատիկը չի հավատում, որ մի օր այստեղ պատերազմի ձայները լռելու են։ Քանի որ թուրք մեր հարևաննա, մինչև վերջել այդպես թամպ-թումպ կրևալ լինելու, չես հասկանում։ Զաբել տատիկը գյուղի առորյան թղթին հանձնելուն զուգահեռ իր ջրառատ բակում ծաղիկներ է աճեցնում, որդին 92-ին է զոհվել մաղավուզի մարտերի ժամանակ, ծաղիկները նրա շիրիմի համար են բացվելու։ Քաղել եմ տարել է գերեզմանը, հինի են դղել կա,
Աման ձերից աղել կալի։ Արդեն 25 տարի մայրը, որդու գերեզմանը պայպայում է ձմրանն արհեստական, ամրանը բնական ծաղիկներով։ Այստեղ է հասնում մեծ դժվարությամբ, բարձր աստիճանները մի կերպ հաղթահարելով։ Փոքրիկ գյուղը արցախյան ազատամարտում երկու զոհ է ունեցել, Զաբել տատիկը երկու հուշաքարերն էլ խնամում ու ծաղկապատում է։ Վարնկաթաղից ինչպես հեռանա։